Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Օֆ, այ ջան, բայց ինչքան լավն է, սակայն մի ժամ էլ ապրես սիրածդ մարդու հետ, դա մի ամբողջ աշխարհ է և կյանք։ Դու մի մտածի ուրիշները թե ինչ կասեն, կյանքը քոն է, կհասկանան, թե չեն հասկանա, դա քեզ թող չհուզի, այլ մտածի քո կյանքի մասին, քո անձի պատասխանատուն դու ես և վերջապես ուրիշներին հաշվետու չես։ Դուք ընդամենը մտածում եք միայն ձեր մասին, Ռուբեն, դու ընդհանրապես Մարիայով չես հետաքրքրվում, Դավիթի հարցն էլ չլուծեցիր դու, գրել են հեռուստադիտողները։ Ես չեմ կարողանում հասկանալ Ռուբենի նման տղամարդկանց, ամեն դեպքում սիրուն չի Ռուբեն քո քայլերը, Օֆան ճիշտ ա ասում։ Այո, Ալա ջան, իսկական ձևի պարագա, ախր շատ ես խառնվում ամեն հարցում։ Զարմանալի է, թե ինչպես է Մարիան դրան առաջ լսել։ Լսեցի՞ր մամայիդ, Մարիա, մի քիչ արդար եղիր ու հիշիր, որ հիվանդ մայր ունես, ով ահավոր շատ ա անհանգստանում քեզ համար ու ահավոր շատ ա սիրում քեզ։